Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ։ Երեխաներին է կխնդրեմ իրականում սպասել դպրոցական, որովհետև կարևոր բան ունեմ ասելու։ Քիչ առաջ այստեղից ելույթ էին ունենում ընդդիմադիր պատգամավորներ, սիրելի դպրոցական երեխաներ։ Նրանց մի մասը, առնվազն «Պատիվ ունեմ» խմբակցության հետ կապված, կա քրեական գործ, որ նրանց շտաբի պետը ընտրությունների ժամանակ ընտրակաշառք է բաժանել։ Օրինակ, ձեր ծնողների ընկերներին, հարազատներին տարել են, գումար են տվել, ասել են՝ ընտրեք մեզ։ Դա անում են այն քաղաքական ուժերը, որոնք ունեն նպատակ թալանել ձեր երկիրը։ Ձեր դպրոցների կառուցելու փոխարեն հարստացնել իրանց գրպանները։ Մի աղջիկ կար, խոսում էր այստեղից, բավականին գեղեցկադեմ պատգամավորուհի, խոսում էր հայրենասիրության մասին, այդ աղջկա հայրն էլ իր ժամանակին էր խոսում հայրենասիրության մասին, գյուղապետ էր, հիմա դատվում է կոռուպցիայի գործով, որովհետև թալանել է իր գյուղը։ Ես ուզում եմ դուք ճիշտ պատկերացում ունենաք հայրենասիրության մասին, որովհետև մի ուրիշ պատգամավոր էլ, Հայկ Մամիջանյանը, էլի խոսում էր իշխանությունը հայրենասերների մասին, վերջին անգամ պարոն Մամիջանյանը հայրենասեր բառը օգտագործել է Լեռնային Ղարաբաղում Սամվել Շահրամանյանի ու նրա խմբակի իշխանության գալու ժամանակ։ Դա այն խմբակն է, որոնք որ ստորագրել են Լեռնային Ղարաբաղի լուծարումը։ Հիմա նույնը ցանկանում է անել Հայաստանում։ Ու եթե այս ընդդիմադիր ուժերի ցանկացածը իրագործվի, մեր դրոշը, մեր գեղեցիկ եռագույնը Հայաստանի Հանրապետությունում պիտի փոխվի։ Սրա փոխարեն կլինի ուրիշ եռագույն՝ սպիտակ երիզով վերևում։ Ու դուք, ձեր եղբայրները, ձեր հարազատները պիտի ինչ-որ մի պահի գնան ու սկսեն Դոնբասում պատերազմել ուրիշ երկրի շահերի համար։ Հավատացնում եմ ձեզ, իրական հայրենասիրությունը Հայաստանի Հանրապետությունը ամրացնելն է, Հայաստանի Հանրապետությունը ամուր պահելն է ու Հայաստանի Հանրապետության դրոշի համար ամեն ինչի պատրաստ լինելն է։ Սա է հայրենասիրությունը։ Ու մի ուրիշ բան էլ, ես այս մի քանի օրը Գյումրիում եմ։ Գիտեք, Գյումրիում էլ կան ձեր պես երեխաներ։ Ձեր պես սիրուն, ձեր պես խելացի, վստահ եմ, ձեր պես ժիր, մեկի պես մի քիչ ավելի պասիվ։ Բայց գիտեք ինչ պայմաններում են այդ երեխեքը։ Դուք Երևանում, օրինակ, գրունտային փողոց հասկացողությունը չգիտեք որն է։ Երևանում չի լինում այտենց բան, որ դուք ուղղակի ինչ-որ մի փողոց տեսնեք, որը որ հողային է, գրունտային է։ Գյումրիում երեխեքը ապրում են հողային փողոցներում։ Ինչի՞։ Որովհետև այս մարդիկ, ովքեր հիմա խոսում են այստեղ հայրենասիրությունից, ժամանակին թալանել են Գյումրին։ Որովհետև իրանք հարստացել են, մեկի հերը չգիտեմ ինչ ունի, այն մեկը գնում էր Մոնտե Կառլոյում կազինոներում էր խաղում, այն մեկը Տանզանիայում բուկմեկերական ընկերություն էր բացում։ Ինչի՞ հաշվին։ Ձեր պես երեխեքի հաշվին, ձեր ապագայի հաշվին։ Ու Գյումրիում ու ամբողջ Հայաստանում, երբ որ մենք ասում ենք ընտրեք Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քվեաթերթիկ համար 1, մենք ասում ենք դա մի բանի համար՝ ձեր ապագայի համար, ձեր գյումրեցի հասակակիցների համար։ Շնորհակալություն։